Այսօր զիբիլի կատուն իր թափառախմբով Մասիսում անցկացրեց իր կեղծ պատարագը։ Կանայք, որոնք հենց նոր ժամանեցին, նշեցին, որ Վեդի Ալկո ընկերության աշխատակիցներ են։ Եթե ոչ ես, ապա ով, հա։ Անենց ասում, ոնց որ մի հատ հերոսություն ա արել ու դրանից ասում ա՝ պետք չի, պետք չի, ինչ եմ արել, որ Սատար կայնենք նման շարժմանը։ Վեհափառ հայրապետին փոխելուց հետո ձեր կյանքի որակը ավելի լավը կդառնա։ Փաստորեն սրան երջանիկ ապրելու համար վեհափառն ա խանգարում։ Իմ երեխայի հավատքի որակը լավ կդառնա, իմ հավատքը լավ կդառնա։ Ում դու հիմա սատարում ես, որ մենակ իրան դավաճան չասեն, տարավ քանի հազար երեխու պրոստը տակ մատաղ արեց։ Ու դու քո երեխու ապագան կապում ես այդ սատանու հետ։ Ամեն կիրակի չենք մասնակցում այս եկեղեցուն, բայց Աստծու կանչով ենք մենք մասնակցում։ Հետաքրքիր ա, Աստված ոնց ա ձեզ կանչել, SMS ա ուղարկել, WhatsApp-ով ինչ, կամ դուռն ա ծեծել։ Կոմունալի աշխատող ենք, պահանջվել է, մենք եկել ենք։ Որտեղ եք աշխատում։ Որտեղ եք աշխատում։ Վեդի կոմունալում։ Խեղճ Վեդի Ալկո, որ այսօրն եք ընկել։ Ճիշտ է, որ մենք գնում ենք պայծառ ապագա։ Որ ապագան։ Բայ ողբամ ելը սրանց վիճակը նայեք, ախպեր։ Ու սրանք եկեղեցի են ուզում մաքրեն։ Արա գնացեք մի հատ ձեր տունը մաքրեք, մի հատ լվացվեք, արա։ Բայ քեզի ապագան ո՞րն է։ Որ ապագան է պայծառ, եկեղեցու հետ կապ ունի այդ պայծառ ապագան։ Վաղվա օրը։ Այսօր անում ենք, որ վաղը պայծառ լինի։ Ո՞րն է, որ դու նկարում։ Փաստորեն իրանց մի շիշ արախ խմելու համար վեհափառն էր խանգարում։ Ղեկավար, որոնի չի թողի մեզ էդ հակտեց։ Դուք սաղդ էլ գիտեք, որ Նիկոլն իմ ախպերն ա, այսօր Հայաստանի մեջ սաղ էլ Հակոբին տեղը բերել են ու գիտեն, որ կայնատա իր ախպոր պարոն Փաշինյանի կողմ։ Վերջացավ։ Նիկոլ, դու մի նայե, որ սրանք սենց խոսում են։ Առաջինը սրանք են քեզ խաչելու։ Ովքեր մեզ անվանում է տիրադավ, նա հայրենավաճառ է, հայրենադավ է։ Օրինակ, ես էլ եմ միանում, որ դուք տիրադավ եք։ Ուզում եմ հասկանամ, ես ոնց եմ հայրենադավ, հայրենավաճառ, ոնց։ Ոնց որ այն Շվեյցարիայի հոգևորականի, որ նիկոլական դառավ։ Հիմա դատարկ եկեղեցում պատարագ ա անցկացնում։ Շան տեղ չեն դրում այդ դավաճանին։ Այ դուք էլ վաղը չէ մյուս օր, եթե Նիկոլը ձեզ թույլ տա ոստիկաններով, որ պատարագ անցկացնեք, այ սենց եք անցկացնելու, մենակով։ Շան տեղ դնող չի լինելու։ Իմիջիայլոց Մասիսում 31 դպիրից 29-ը հրաժարվել են Նիկոլի առաջ եկեղեցու խորան բարձրանալ և ծես անել։